աստվածային։ Միանշանակ նպատակավոր է։ Այսինքն աստված աննպատակ գործ չի անում, բազում է։ Յուրաքանչյուր գործ Աստծո կողմից յուրաքանչյուր ակտ նպատակային է։ Եվ այս համատիեզերական արարչագործության մեջ բնականաբար նաև իր կարևորագույն տեղ ունի մարդ բանականը, որը համաձայն Սուրբ Գրքի վկայության Տերը ասում է, եկեք ստեղծենք մարդ մեր պատկերով և նմանությամբ։ Այսինքն մարդը պատկեր ներկայացնում է աստվածային պատկեր ու նմանությունը մեկ առումով որպես բանականություն, մյուս առումով որպես ստեղծագործ էակ։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Եվ հետաքրքիր է Սուրբ Պատարագի սկզբին, երբ Պատարագ մատուցանող հոգևորականը մտնում է պատարագը սկսելու, այնտեղ կարևոր հայտարարություն է անում։ Ասում է, տածե ժամանակ ապաշխարելով և գործելով զբարիս, մարդուն տրվեց ժամանակ ապաշխարելու և բարեգործություն կատարելու, բարին գործելու։ Ուստի տիեզերքում ապրող մարդու հիմնական նպատակը բարեգործությունն է, բարից ներնավոր հայրն է կատարյալ։ Մեզ կոչ է ուղու, կոչ է անում, որ մենք ևս կատարյալ լինենք, որովհետև մենք ժառանգորդներն ենք, չէ՞, մենք նշել ենք մի քանի անգամ, որ մկրտության ժամանակ և քահանան մկրտում են երեխային, այնտեղի չի ասում։ Ընդունիր եկնավոր հոր որդեգրությունը, այսինքն որդեգիր ենք դառնում, լինել ժառանգագից Քրիստոսի ժառանգագից ենք դառնում և տաճար տնօրեն Սուրբ Հոգու տաճար։ Այս երեք կարևոր երևույթներն է քահանան մաղթում կամ ցանկանում կամ իր օրհնությամբ բերում է մկրտվող երեխային, մկրտվող անձին։ Իհարկե այ եկեղեցու բարակային մի քիչ եղեմ, այ եկեղեցու բարակային քահանան չի ասում ես եմ քեզ մկրտում, չէ՞։ Այլ եկեղեցիներում այդպես է քահանան ասում ես եմ քեզ մկրտում, իսկ այ եկեղեցու բարակային ասում են, ինչի ասում քահանան, մկրտի անուն Հոր և Որդու և Հոգուց։ Հոր Որդու Սուրբ Հոգու անունով մկրտում ենք։ Որով և մարդը դառնում է որդեգիրը, ինչպես որ էր, և ժառանգորդը Քրիստոսի և Սուրբ Հոգու տաճար։ Հիմա այս պատկեր ու նմանությունը կրող մարդը իր մեջ կրում է համաձայն Սուրբ Գրքի վկայության երեք կարևոր ընկալումներ։ Ցանկացած մարդ պարտավոր է պաշտել Աստծուն, որովհետև իր արարիչն է, և մենք ասել ենք, որ մեր հավատքի միակ օբյեկտը, միակ առարկանից այսպես կարելի է ասել, Սուրբ Երրորդությունն է, որի առջև մենք երկրպագում ենք, խոնարհվում ենք, պաշտում ենք։ Աստվածապաշտ, այն է, որ մարդ Աստծուն պաշտում է։ Եվ պաշտամունքի գաղափարը, պաշտամունք կատարելը, քահանայական դրսևորում է մարդկային կյանքում։ Ցանկացած պաշտամունք ինքը քահանայությունն է։ Ուրեմն այն, որ մարդը համաձայն Սուրբ Գրքի վկայության իր նախնական վիճակի, ադամական նախնական վիճակի, մինչև մեղսագործությունը, մինչև արտաքսումը, պարտավորվում է հնազանդ գտնվել Աստծուն, նրա առաջ խոնարհվել միայն, այս հանգամանքն ինքը պաշտամունքային երևույթ է, պաշտամունքային դրսևորում է մարդու կողմից, և մարդ ոչ կյանքի ընթացքին այդ դրսևորումը պարտավոր է պահել, աճեցնել, զարգացնել, առավել ևս մոտենալու Աստծուն, մանավանդ որ առավելաբար երբ առաքյալը ասում է մոտեցեք Աստծուն, որպեսզի Աստված ձեզ մոտենա։ Ինչ է նշանակում Աստծուն մոտեցիր, նշանակում է պաշտամունք կատարի։ Այսինքն ցանկացած հարաբերություն Աստծո հետ ինքը պաշտամունք է, դրական իմաստով խոսում, դրական հարաբերության մասին է խոսքը։ Այլապես չարն էլ Աստծո հետ կարող է ինչ-որ բանի մեջ մտնել, հարաբերության մեջ մտնել վատ իմաստով, չէ՞։ Մենք տեսանք, որ ոչ ուզում են փորձել եւ այլն, դա պաշտամունք չէ։ Պաշտամունքային է և դու կատարում ես այդ հրահանգը, որ քեզ ժամանակ տրվեց բարեգործելու։ Ազնվաբար
Աստծո հետ ցանկացած հարաբերություն դա պաշտամունք է, դա քահանայություն է։ Որովհետև քահանայությունը ուրիշ բան չէ, կան ծառայությունը եւ պաշտամունք կատարելը։ Ուստի հոգևորապես ցանկացած քրիստոնյա օծյալ է։ Ինչու՞, որովհետև քահանայությունը տրվում է ինչով։ Օծումով։ Օծումով է տրվում քահանայությունը։ Չկա քահանայություն առանց օծման։ Խոսքը հոգևոր քահանայության մասին է։ Հոգևոր քահանայության մասին։ Այսինքն այդ չի նշանակում, որ ցանկացած մարդ իրավունք ունի ծիսակատարություն կատարելու օրինակի համար։ Խորհուրդներ է կատարելու։ Եկեղեցու մեջ պաշտամունքը կատարում է օծյալ քահանան։ Կյանքում քո ունեցած պաշտամունքը արդեն քո քահանայական հանգամանքի դրսևորումն է, անհատաբար։ Յուրաքանչյուր մարդ իր կյանքի ընթացքին պաշտամունքային ինչ-որ ակտ է լույս աշխարհում, դա իր քահանայական հանգամանքի դրսևորումն է։ Իր օծյալ լինելն է դա արդեն հոգևորապես։ Սուրբ գրքում նաև ստեղծագործության առաջին իսկ տողերից երևում է, որ Աստված մի երկրորդ կարևոր հանգ է տալիս մարդուն։ Աճեցեք, բազմացեք, լցրեք երկիրը եւ դիրեցեք նրան։ Այսինքն մարդը իրավունք է ունենում ստանձնելու Աստծո կողմից ստեղծված երկիրը։ Մենք հաճախ խոսում ենք աստվածային տնտեսության մասին, չէ՞, էկոնոմիա դիվինա Աստված գաղափարն է, աստվածային տնտեսություն, որի մեջ այդ տնտեսության մեջ, աստվածային տնտեսության մեջ մարդը ունի կարևոր դերակատարություն։ Ինչու՞, որովհետև Աստված իրեն տեր է կանգնացել այդ երկրի, այդ տնտեսության։ Ինչ որ Աստված ստեղծել է մարդու համար։ Եվ Սուրգիկն է այդ մասին վկայում, մենք չենք խոսում, Սուրգիկը այդպես է ասել։ Անկասկած, եթե դու տերն ես ինչ որ հարստության, ուրեմն քո մեջ կա ինչի հանգամանք, թագավորության հանգամանք։ Ահա թե ինչու իրանիների մի մասում մեր Տերը խոսում է երկիրը ժառանգելու մասին, վերաժառանգելու մասին ավելի ճիշտ, չէ՞։ Մատթեոս 5-րդ գլուխ Իրանի եզերին, որովհետև նրանք երկիրը պիտի ժառանգեն։ Իրանի մեջ ահավասիկ կա, որ այս երկիրը պատկանում է մարդուն, պարզ է, որ խոսքը քրիստոնյա անհատի մասին, քրիստոնյա մոդելի մասին է։ Թագավորը ևս դարձյալ Սուրբ գրքի վկայության օծյալ է, օծում ունի։ Չէ՞։ Ուստի ահավասիկ երկրորդ հոգևոր օծումը մարդու, որպես թագավոր կնիքը, դեր եւ իշխան են կարգում քեզ։ Աստծո խոսքը արդեն կնիքն է։ Ցանկացած վավերաթուղթ, որովհետեւ ուժ ունենա, պետք է կնքվի, չէ՞, կնքվի, կնիքն է ուժը։ Աստծո խոսքը այդ կնիքն է։ Աստված երբ մի հայտարարություն է անում, դա արդեն հավիտենական վավերացում է։ Եվ Աստված երբ մարդուն իրավունք վերաբահեց տիրելու երկրի վրա իշխան լինելու, ահավասիկ այդ իրավունքը հավիտենական իրավունք է։ Անկասկած քրիստոնյա անհատականության համար, որովհետև եթե չես ընդունում
քրիստոնեական հավատքը, չես կարող այդ մոդելի մեջ լինել։ Եթե տվյալ գաղափարությունը չես ընդունում, չես կարող նրանց հետ առաջ գնալ։ Մենք չենք ասում, որ քրիստոնյա անհատականությունը ավելի լավն է, քան մյուս մարդը, կամ մյուսը, որը այլ կրոնի որդեգրել կամ չի հավատում։ Մենք խոսում ենք ճշմարտության մասին։ Եվ ես միշտ շեշտում եմ այս հանգամանքը։ Կամ հավատում ենք, կամ չենք հավատում։ Այսպես կիսատ բառ բաներ չկա կրոնի մեջ, չէ՞։ Ինձ ձեր հետ այս հավատում եմ, ձեր չտալիս չեմ հավատում, այդպիսի բան չի կարող լինել։ Եթե հավատում եմ, ուրեմն մի ամբողջական հավատալ։ Մեր Տերը ասաց Հիսուս Քրիստոս չկա տարբերություն իմ եւ իմ հոր միջեւ, չէ՞։ Եվ ավելի զորեղ հայտարարություն արեց, որ ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Այնպես որ քրիստոնյայի կյանքը պայմանավորվում է Քրիստոսի ճանապարհով դեպի ճշմարտության տանող այդ զենիթը, այդ լույսը, զենիթը եւ այլն։ Եվ քանի որ ես ու Հայրս մեկ ենք, ուրեմն մեզ համար աստվածությունը նաեւ Քրիստոսի անձի մեջ է, որ մարմնացավ, չէ՞, եւ յուրաքանչյուր տարվա հունվարի 6-ին մենք նշում ենք աստվածայնության այդ գեղեցիկ տոնը եւ շատ գեղեցիկ է, որ մեր եկեղեցին այդ տոնը ոչ թե բարձրապես ծնունդ կամ մկրտություն է ասում, այլ աստվածայնություն է ասում։ Այսինքն մեզ համար Աստված հայտնվեց Քրիստոսի անձի մեջ։ Ուստի այս առումով թագավորական հանգամանք ունեցող մարդը, քրիստոնյա մարդը, ինքը հավիտենապես իրավունքը ստացավ Տերը եւ Տերը լինելու այս ամբողջ դիեզերքի, որովհետեւ Տերը իրեն հրահանգեց, որ դու պետք է լինես աճեցեք, բազմացեք եւ տիրեցեք այս երկրին։ Հիմա այստեղ ուրիշ հարց կա։ Եթե ես Տերն եմ, թագավորն եմ, ունեմ պարտավորվածություններ թե ոչ։ Որովհետեւ ինչպես որ մեր Տերը ասաց, եթե ես դուք ինձ Տեր եւ վարդապետ եք կոչում, չի ասած, եւ ճիշտ եք անում։ Եթե ես Տերս եւ վարդապետս խոնարհվեցի իջած ձեր ոտքերը լվացի, ուրեմն դուք պարտավոր եք միմյանց անել։ Եվ ասած չեկա ծառայություն ընդունելու, այլ ծառայելու։ Արդեն մենք որևէ մեկի եւ կարևոր գործի անցնում, ասում ենք պաշտոնը ստացավ։ Չէ՞։ Պաշտոնը որտեղից է գալիս։ Ծառայելուց է գալիս։ Պաշտոն կատարել, ծառայել։ Ամենաբարձր պաշտոնից մինչև ամենացածը պաշտոնեցող անձը արդեն բարից մենք տեսնում ենք, որ խոսքը գնում է ծառայության մասին։ Ուստի առաջին ծառան թագավորն է։ Ամեն հայոց կաթոլիկոսը երբ կոնտակտ է գրում, օրինակի համար, այսօր ամեն հայոց կաթոլիկոսը Գարեգին Երրորդ հայրապետն է, չէ՞ Գաբար հայրապետն է։ Ինչ է գրում, ասում է Գարեգին ծառա Հիսուսի Քրիստոսի։ Գարեգին ծառա Հիսուսի Քրիստոսի։ Որովհետև իր պաշտոնը ծառայությունն է։ Եվ մարդկային այս թագավորական հանգամանքի կարևոր դրսևորումներից մեկը ուրեմն ծառայություն բերելն է իր նմանին, դիեզերքին, երկրին, մինչև շրջապատին, բնությանը։ Որովհետև եթե հաշտես բնության հետ, կգործանվես ինչպես որ մենք հիմա 4 դեղի է ունենում։ Չէ՞։ Քանի աղետներ են տեղի ունենում աշխարհում մարդկային ոչ ճիշտ միջամտության պատճառով։ Չէ՞։ Ինչպեսի ոզով եւ այլն։ Տեսակ։ Էլ քիմիական, էլ ատոմական, էլ ինչ ասես կա։ Չենք խոսում բնական աղետների մասին, խոսում ենք այն աղետների մասին, որոնք առաջ են գալիս մարդկային արհեստացի միջամտությունների։ Այնպես որ տեսնում եք, եթե Տերը մեզ ասում է, որ դու դիտիրես, որ մի պահես, մի պաշտպանես, եթե քեզ տուն են տալիս, բնակարան են տալիս քեզ, ասում են սա քոնն է, եւ եթե 20-30 տարի այդպես անց նորոգելու թողնես, ինչ այն ուրիշն է ինձ տվել, ինչ կլինի։ Չէ՞։ Դու ես ապրում այնտեղ։ Նույնիսկ եթե վարձակալել ես։ Դու եթե այնտեղ ապրում ես, ոնե դվերես մի հատ պատերը կմաքրես, չէ՞։ Կներգես, որպեսզի մաքուր շրջապատում ապրես։
մենք գիտենք, թե կենտրոնական աշխարհի ով մի կենտրոնին է, որ այդպիսի անհավատ վիճակների մեջ են ուզում։ Որովհետև մարդը նաև, որպես տեր, որպես թագավոր, առաջին ծառան է, առաջին պաշտպանն է բնության։ Առաջին ծառան է իր նմանին նաև։ Հնարավոր չէ թագավոր լինել միայն իշխելու համար։ Միայն ուժ ցուցադրելու, մկան ցույց տալու համար։ Այդպես չես կարող ապրել։ Եվ այս բոլորը մենք գիտենք իհարկե Սուրբ գրքից, մեր Տիրոջ ծառայությունից։ Այդ դեպքում թագավոր ընտրել ընտրությամբ ճիշտ է։ Թագավորը չի ընտրում ընտրությամբ։ Թագավորը ժառանգություն է։ Ինչ։ Ժառանգական է թագավորությունը։ Ես նկատում իշխանություն։ Իշխանությունը դա սահմանադրության հանրապետություն կլինի։ դա իհարկե դա ուրիշ խնդիր է, դա բացարձակապես չի հակասում։ Դա վարչական գործ է։ Չէ, ես վարչական։ Վարչական գործ է եւ համաձայն սահմանադրության յուրաքանչյուր երկիր հանրապետության մասին է խոսում, ընտրում է իր նախագահին, հիմա կա երկիր, որտեղ ժողովուրդն է ընտրում, կա երկիր, որտեղ պարլամենտն է ընտրում եւ այլն։ Իսկ թագավորները մանավանդ արաբական աշխարհի գիտենք, չէ՞, ժառանգական են։ Եվրոպայում էլ թագավորներ կան, անկախ նրանից թե այդ թագավորները այսօր ինչ ֆունկցիա ունեն, դա այլ խնդիր է։ Բայց թագավորը ժառանգական է, այդ թագավորության մասին չենք խոսում։ Մենք խոսում ենք իրական թագավորության մասին, չէ՞։ Այն խաղաղության մասին, որ ասած այս աշխարհից չէ։ Եվ մենք հիշում ենք, Հիսուսին երբ մեր Տիրոջը ուզում էին թագավոր կարգել, ինչ ասաց, փախոսում է խույս տվեց եւ ասաց, որ իմ թագավորությունը այս աշխարհից չէ, ինչ եմ ուզում ինձանից։ Որովհետեւ մենք չենք խոսում այս աշխարհի խաղաղության մասին, աշխարհի թագավորության մասին, այս աշխարհի սիրո մասին, որովհետեւ այստեղ ամեն ինչ տարբեր է։ Աշխարհում ամեն ինչ այլ ձև է դիտվում։ Նյութական աշխարհում ցավալի որ է իհարկե։ Թե սերը տարբեր առումով, թե թագավորությունը, թե իշխանությունը, թե խաղաղությունը, դրանով չէ, մեր Տեր ասացի շեշտեց, որ իմ խաղաղությունն եմ թողնում ձեզ, ոչ թե այսպես որ աշխարհն է տալիս, խաբուսի խաղաղություն, այսօր կա վաղը չկա, կամ ընդհանրապես կարող է գեղեցիկի վրա հիմնված լինել եւ այլն։ Որ մենք խոսում ենք այն թագավորության մասին, որը մեզ Տերը տվեց որպես Տեր եւ իշխան աղբի դեպի իսկական մարդու մասին։ Այն մարդը, որ հասկանում է, որ սա իրենն է, այն մարդը, ով իսկապես գնահատում է իր արարչի այդ մեծ վստահությունը մեզ։ Տեսեք, սա շատ գեղեցիկ բան է Սուրբ գրքի մեջ նվագել։ Երբ առաքյալները մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին թողնում եւ հրանում են, չփախչում են խաչելությունից հետո վախեցած։ Հիսուսին ձերբակալել են, Պետրոս այնտեղ ուրացավ եւ այլն, բոլորը փախչում են։ Եվ հանդարտ ցավությունից հետո Հիսուս հայտնվում է։ Հիմա մի խումբ մարդիկ մի արհետ էին, ամբողջ արհետ ուտում խոհում էին, գնում էին, զարթնում էին, ճանապարհ էին գնում եւ այլն։ Եվ հանդարտ մեկին դավաճանում են։ Եվ այնպեսի դավաճանություն, որ այս մարդու կյանքը խլում են, չէ՞։ Որնում խաչում են մարդուն։ Մանավանդ տեսնելով Քրիստոսի հրաշքները, արությունը առավել ևս, առաքյալները վախեցել էին։ Ինչ անելու մեզ նախ եւ առաջ, չէ՞։ Կարելի է եւ ամենից մեծ գործանիշ։ Բայց ինքը մտնում է ինչ է ասում։ Խաղաղություն է։ Հիմա շալոմ է ասում։ Շալոմ։ Այս շրջանի տարածաշրջանի ժողովուրդների համար, Հրեաստանի արաբական աշխարհի համար, երբ շալոմ է ասում, սալամ ալեյքում կամ, թե որ ասում են, խաղաղություն ձեր վրա, ուրեմն մարդ այլևս խնդիր չունի։ Մարդ եկել է աշխություն կնքելու, եթե խաղաղություն է ասում ձեր վրա այդպես։ Հիմա ոչ միայն խաղաղություն է տալիս իրենց ցանկանում է Տերը իրենց։ Ոչ միայն ներում է իրենց, այլ ավելին, ինչ է անում։ Այն առաքելությունը, որի համար ինքը եկել է, տալիս է հանձնում է նրանց, ասում է գնացեք եւ քարոզեցեք ամբողջ աշխարհում։ Եթե մարդ քեզ մի անգամ դավաճանում է, այլևս քեզ իրեն չես վստահի քո գործը, չէ՞։ Եթե մաս աշխատանքի մեջ քեզ խաբում է, երկրորդ անգամ այլևս դժվար է իրեն վստահես։ Որովհետեւ մեր Տերը ոչ միայն ներեց, այլև իր աշխատանքը, իր գործը այդ մարդկանց վստահեց։ Որովհետեւ այդպես նրանք իսկապես կզգային իրենց թագավորությունը, իրենց տեր լինելը աշխարհին։ Եվ այդ պատճառով երևի թե քրիստոնեությունը, ինչպես լավ եք հիշում, աշխարհի վրա միակ կրոնն է, որը տարածվեց
կամ հրամերական կայսրությունում անավանդ հրամերական կայսրությունից մեր ծառացվեց առանց պատերազմի չէ դու դիոչ խոսքը զորել այդ մարդիկ հավատացին իրենց հանգամանքին թե իրենց քահանայական հանգամանքին թե իրենց թագավորական հանգամանքին որովհետև գալիս է 3-րդ կարևոր ազդակը մարդկային մարդու մարգարեական հանգամանքը մարգարեությունը այլ բան չէ քան Աստծո խոսքի թարգմանը մարգարեն ինքը Աստծո խոսքի թարգմանով է չէ թարգմանել այսինքն ի հայտ բերողն է Եվ քրիստոնյա անհատը ևս կոչված է ինչպես քահանա լինելու հոգևորապես, ինչպես թագավոր լինելու հոգևորապես, այնպես էլ մարգարե հանդիսանալու հոգևորապես։ Այսինքն մարդու կյանքը, կենցաղը, ապրելակերպը, հարաբերությունները պարտավոր են իրական թարգմանը հանդիսանալ այն մոդելի, որի մասին մեր Տեր Հիսուս Քրիստոս խոսում է Իրայիների մեջ, Իրայիների այդ շարքի մեջ։ Պարտադիր չէ, որ դու բարերով կարողես, բարերով խոսես։ Քո կյանքի ապրած կերպը արդեն պարտավոր է թարգման հանդիսանալ։ Ես հաճախ նայում եմ հաղորդումներ այս կամ այն իսլամական աշխարհից կրոնական հաղորդումներ քրիստոնեական մի ընտանիքի մեջ ինչ-որ մեկը հանգած քրիստոնեություն է ընդունել, բայց գաղտնի է անգամ վտանգավոր է այնտեղ, եթե իսլամիզմից դուրս ես գալիս, մահապատիժ է հասնում քեզ։ Արգելում են իսլամական աշխարհում կրոնապող լինելը, անմիջապես մահապատիժ է։ Եվ երբ ընտանիքի անդամներից մեկը քրիստոնյա է դառնում, իհարկե չի հայտարարում, որ քրիստոնյա է, բայց ընտանիքի անդամները զգում են, որ ինչ-որ փոփոխություն այս մարդու կյանքի մեջ փոխված է մարդը։ Հասկանում են, որ ինչ-որ բան կա այս մարդու մեջ փոխված։ Եվ շատ է եղել, որ այդ պատճառով բացահայտվել է մարդու քրիստոնյա լինելը, քրիստոնեություն ընդունելը, շատ է բացահայտվել։ Այնպես որ վարքը, կենցաղը, ապրելակերպը լավագույն մարգարեական դրսևորումն է մարդու կյանքում։ Եվ պաշտամունքի, այսինքն քահանայության, թագավոր լինելու, այդ տերը լինելու, այդ ծառան լինելու ըմբռնումով դու կարող ես հասկանալ, թե ինչ է ասում Աստված քեզ, ինչ է ուզում քեզանից Տերը։ Հաճախ հարց են տալիս, ինչպես իմանանք բարին և չարը որն է։ Շատ խորհրդի հարց է դա։ Դու եղիր քո պաշտամունքի մեջ, դու եղիր ծառան քո նմանի և բնության, կտեսնես, որ անմիջապես պատասխանը։ Իհարկե, մարգարե, քահանա, թագավոր այս հանգամանքների մասին շատ երկար կարելի է խոսել, բայց մեր նպատակը դրանով ներկայացնել, թե մարդը վերջապես ինքնիրագից ինչ է, որովհետև քրիստոնեությունը արդեն ամենից հայտնի է, քրիստոսակենտրոն է, այսինքն մեր պաշտամունքի, մեր Տիրոջ, մեր պաշտամունքի առարկան հենց մեր Տեր Հիսուս Քրիստոսյան մեջ մարդատյարացված որպես, ուստի մեր բոլոր ճանապարհները տանում են դեպի իրեն, որովհետև նշեցինք, որ ինքը ասաց, չէ՞, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը։ Այդ առումով Քրիստոս մեր իրական կերպարն է քրիստոնյա անհատականության։ Իրական մոդելն է, որի մասին խոսում ենք, որպես քրիստոնյա մոդել։ Որովհետև ինքը է քահանայապետ ճշմարիտ, այսինքն ինքը ճշմարիտ քահանայապետն է։ Երկրորդ, ինքը է թագավորած, բոլոր թագավորների թագավորն է։ Եվ երրորդ,
ինքը է մարգարեից գերագույն, բոլոր մարգարեների գերագույնն է։ Գինից ենք գոհում, մենք գինից ենք առնում պաշտամունքի մեր գիտակցությունը, տեր լինելու կամ ծառա լինելուներին բռնումը, ինչպես նաև Աստծո խոսքի թարգմանը լինելու այդ հիանալի ավելակերպը մեր կյանքում։ Եվ թող Աստված բոլորիս բարգեւի այդ իմաստությունը, որովհետեւ մենք կարողանանք իսկապես լինել մեր քահանայական գիտակցության մեջ, մեր սակավորական գիտակցության մեջ, ինչպես նաև մեր մարգարեական անգամանգի մեջ։ Շնորհակալ եմ։